Դեկտեմբերի 3-ին Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետի տեղակալ ոստիկանության գնդապետ Տիգրան Եսայանը ընդունեց Հայաստանի Հանրապետությունում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանության թմրամիջոցների դեմ պայքարի եւ իրավապահ համագործակցության ծրագրի պատվիրակությանը տնորեն Մայքլ Շուլմանի գլխավորությամբ։ Հանդիպմանը մասնակցում էր նաեւ Հայաստանի Հանրապետության ոստիկանության շտաբի պետ ոստիկանության գնդապետ Արմեն Ղուկասյանը։ Ողջունելով հյուրերին Տիգրան Եսայանը ընդգծեց Հայաստանում ԱՄՆ դեսպանությանը իրականացվող համագործակցության կարևոր ու արդյունավետությունը, նաև ներկայացրեց փոխգործակցության արդյունքում իրականացված որոշ աշխատանքներ։ Հյուրերը շնորհակալություն հայտնեցին ջերմընդունելության համար իրենց հետաքրքրող հարցերն ուղղելով ոստիկանության գործունեության վերաբերյալ։ Կողմերը քննարկեցին այն հիմնական ուղղությունները, որոնցով դեսպանության անմիջական աջակցությամբ ոստիկանությունում կիրականացվեն մի շարք միջոցառումներ։ Մասնավորապես, ամերիկյան կողմն իր պատրաստակամությունը հայտնեց աջակցելու Հայաստանի Հանրապետության ոստիկանությունում ընթացող բարեփոխումներին։ Հանդիպումն անցավ կառուցողական մթնոլորտում։